Թավուր ջան, դա որ գնում եք հիվանդանոց, պետք է ասեք թռնեին գգանք ցավը տալու։ Այդ ցավը տալու, թռնել գալուց առաջ մի հատ հանգիստ էլի մի սխմի տենց քավորիդ, բալիկ ջան, յա բայ։ Ասա բա, Թավուր ջան, բայ ես էլ չգիտեմ, հա։ Մի շաշ բան պետք է ասես, չէ՞, Արտուր։ Դե լավ, դե Թավուր ջան, ձեր մասին անհանգստանում, չէ՞։ Վախենում եմ մեռնեմ, ինքը մնա մենակ։ Արտի ջան, մենակ չես մնա, մի վախի, ասի չէ՞ քեզ տանելու եմ հետս։ Այ շաշ, այնքան փող եմ թողել, որ ով ասես կող բոլորդ կֆրֆրա։ Քրիկ ջան, իմ խելքը ուրա, որ ես այսքան տարի այս քոքավորի հետ ապրում եմ, այ բալա։ Նոնուֆոր, հələ մի հատ դավայ թռար հազ դնելու։ Հազ, հա։ Գնամ համո բաներ սարքեմ։ Տակոտ։ Բախեցիր, քավոր դես։ Չէ, մեռնող չկա, բալես։ Միչև քեզ չփսակեմ, մեռնելու մասին ոչ մի խոսք։ Ես կիսատ գործեր ունեմ թողած, դու էլ գիտես, չեմ սիրում կիսատ թողնել, պիտի ավարտին հասցնեմ, հետո նոր բաբայ-բաբայ։ Նամանավանդ են անալիզի հարցը, եղել է, չէ՞ պատասխաններ, չասեցիր ինչ անենք։ Ֆրիկ ջան, որ ճիշտն ասեմ, հենց այդ պատճառով էլ մտածա։ Քավոր, բան եմ ուզում հարցնեմ, մի հատ Բալայաններից ցենցուն չկա։ Չէ, չկա։ Արա դու դեպի չես, արա մեր տանը Բալայան չկա։ Բարձր նորմալ խոսի, ի՞նչ է շշուկով խոսում։ Հա, լավ։ Հա, բայց ի՞նչ անենք, քա որս նստենք, սպասենք, թե երբ է ինքը արձագանքելու։ Լսի Ֆրիկ, ասմաս այդ պատասխանները երբ է ստացել։ Երեկա եկել, քա որ։ Բայց ես այսօր առավոտ եմ տուն եկել, դրա համար նոր եմ իմացել։ Ձեր փաստորեն Յուրիկը քեզնից շուտ է ստացել, հա։ Դակ, դակ։ Հա, բայց ինչի՞ ձեն չի անում։ Ես մտածում էի, որ դաժը այն որ չանի, գոնե բռնել կտանես, թեթև այսքան։ Խաղ անում։ Լավ։ Մենք էլ կփորձենք իր հետ խաղալ։ Այդ ո՞նց։ Հա։ Կարող է պատասխանները մոտդ են։ Հա, բայ իհարկե, Քավոր ջան։ Էսա, ես էլ թողեի տունը, երեխեքը գտնեին, նոր պատմություն կսկսեր թազա։ Էսա։ Տուր ինձ։ Տուր, տուր։ Ես գիտեմ, թե ինչ կանեմ սա։ Հա, բայց Քավոր նենց անենք, տանոյի հատություն չլինի, էլի։ Արա դու դմբո ես։ Իհարկե չէ, ամեն ինչ լավ կլինի, ես գիտեմ։